Խնդրեմ նաև ձեր դժգոհությունը հայտնեք, ինչ խնդիր ունեք դուք։ Դե ոնց որ բեռնափոխադրողներին ես էլ մարդատարով եմ եղել Վլադիկավկազում, ինձ էլ են կանգնացրել, ինձ էլ սիրում, постановление բանը սա 2000 ռուբլի շտրաֆ, մի օր տարան իրանց մոտ պահեցին, 2000 ռուբլի շտրաֆ արեցին, պասաժիրը մեքենայի մեջ նստած, ես չգիտեմ որտեղ նստած, վերջում թուղթը տվին ձեռս, ասին գնա դեպորտ ես եղել։ Դե մի դեպորտացիա, այստեղ դեպորտ չի գրած, գրած է արտաքսում ոնց որ էլի, այդպես։ Հա, մի եկել ենք запрет։ Մենք այսքան գնացել եմ, Ինձ հարցը իմը 90 օրս լրացել էր հունիսին, հաշվեցին 126 օր, ասում եմ, բա եթե հունիսից սա վերջացել, չեք թող է մտել, ասում դե առաջ չենք նայել, հիմա նայում ենք։ Քանի տարի է, որ այս գործում եք եւ նման խնդիր։ 18 թվից, ցավը տանում։ 18 թվից ես անընդհատ գնում գալիս եմ, ոչ մի անգամ այդ խնդիր չի եղել։ Հիմա Պատճառը որտեղ եք տեսնում։ Ես չեմ կարող ասեմ պատճառը որտեղ է։ Այդ 90 օրը, որ մենք լսել ենք այն սկզբից, ես տամոժնայում հարցրել եմ, ասել եմ, մենք որպես վարորդ մեր վրա ազդում ա, թե չէ։ Ինձ պատասխանել են ոչ, դուք տրանզիտ եկող գնացող եք, դա ձեր վրա չի ազդում։ Եկավ, Բայց ազդում է։ Բանից դուրս եկավ, լավ էլ ազդում ա, միակ բանը, որ ասում ա դուք ձեր բախտը բերել ա, որ դուք տրանզիտով եք եկող գնացող, որ ձեզի մի օր ԿՊԶ-ում պահում ենք, թողում ենք, իսկ եթե ասենք աշխատող ա, բան ա, որ երկար այնտեղ մնում ա, նրանց 3 ամիս վերջ, դրանից հետո նորից էս նույն թղթաբանը։ Միակ լավ բանը էդ էր մեր տրանզիտ գնացող եկողների վերաբերում։ Այդքան բան։ Հիմա մենք ինչ արել, ինչ դիտումատերումներ արդեն։ Հույս ունեք, որ ձեր խնդիրը կլուծեն, կառավարությունից ինչ ակնկալիքներ ունեք։ Ես ճիշտ ասած, ես նոր եմ եկել, ես չգիտեմ, ես առաջ անգամ եմ եկել, ունեն լսելով բանով, որ ընթացք տված ա, դե հիմա ոնց կլինի, այդ էլ Աստված գիտի, չգիտենք։ Երևակայից թե ոչ մեկ ոչ բան չգիտի, բայց հույսով եկել ենք, որ մեր արդեն Ղազախներին Ինչպես։ Ղազախստանում արին, նորից բացեցին, սակին 170 օր։ Դե մի այսքան գնացել եկել եմ։ Ոնց կարող է 90 օրը լրացած չէ։ Մենակ վերջի ամիսը, մենակ վերջի ամիսը մնացել եմ աստիճան, մի ամիս ավել։ Պապի դեպորտ են արել։ Չեն արել, չեն արել, չեն արել, բայց հենց գնացի կանեն։ Մենք տարեկան երկու անգամ պասպորտ Այսքան մենակ մի ամիս, մի ամիս մենակ վերջերս։ Պասպորտը իրար ենք փոխում ենք մեր պասպորտը փոխած վախտը, հա, սամոժը ասում ենք, որ պեչատները պրծել են, ձեռը պրծել են, փոխել են։ Այսքան ժամանակ ոչ մի խնդիր չի, ոչ տամոժնային, ոչ ընդեղի ոստիկանության, ոչ մի խնդիր։ Այս անգամ գալիս, հենա, մեր տեղ է որ էլի իմ նման մարդատանում, սա նստած վախնում, դե բոլորին է անցած։ Այդ մարդ չկա, որ այդ գործի ներքո անցած չէր լինի։ Վախում են տնից դուրս գան, ասում է, դուրս գանք, ասում է, դեպորտ անենք։ Հիմա էլ Վրաստանն է սկսել 5000 լարի շտարաֆ բերել է, սա խառնվել է մեր մոտ։ 5000 լարի։ Հա, 5000 լարի։ Կանգնացնում են 5000 լարի, գնում դեռ 5000 լարի, 2000 դոլար փող է։ Էդ էլ Վրաստանն էլ իր օրենքներն է կոխել, որ Վրաստանի մարդ չունի իրավունք չունես վերցնել, մարդ իրավունք չունես իջացնել, այս մենք էլ չգիտենք ինչ ենք, հիմա տրանզիտով Վրաստանով ենք գնում, բա ոնց։ Ռուսները, բաները գալիս են Վրաստան, հանգստանում են, մեր հետ է խոսում գնում նորից հետո Ռուսաստան, որտեղ Վրաստանի ավտոբուսներ են գնում, ավտոբուսներ շաբաթը երկու անգամ է, եթե չեմ սխալվում, ու գինն էլ մեր համեմատ կրկնակի, եռակի թանկ է։ Մեր հետ է հիմնականում գնում գալիս, էդ էլ է տեղ են փակել։ Հիմա մեր տղերքը չի վար նստել են, չգիտեն ինչ անեն, ոնց անեն։ Իսկ Ռուսաստանում ռուսների վերաբերմունքը ձեր նկատմամբ ինչպես է։ Ռուսների վերաբերմունքը մեր նկատմամբ ոչ մի բան չի փոխվել, ցավը տանեմ, մենք ոնց որ եղել ենք, գնացել կանք։ Ընդամենը այս անգամ կանգնացրել է, գային է կանգնացրել, ճանապարհին կանգնացրել է, անընդհատ թղթերը ստուգեց, ստուգեց, ծխախոտ կա, էս, էն, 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 ես էլ Ասի ինչ թուղթ ես ուզում, ասա բոլորը տամ, գազի թուղթ ա, այնա, այնա, բոլորը տամ։ Ասեց չէ, մենակ ստռախովք եմ, ստռախովք եմ վերցրեց, նայեց, բա շտռաֆ ունես, ասեցի չունեմ։ Էդ էլ ստուգեցին, էդ էլ չունեմ։ Մեկ էլ ասեց, լավ, դա 90 օրը ստուգենք։ 90 օրը ստուգեց, ասեց, всё, ты уже попал, իրանց լեզվով ասա։ Ես էլ ասեցի, ինչա, ասեց, գետով կիմանա։ Ուրիշ նայած կանչեցին, ինձ տարան թարգման, փոխի կեպեզը մի քիչ տապայի, հեռախոս, մեռախոս, տան ձեռներից վերջա, ոնց որ հանցագործ։ Շնորհ բան է եւ այլն։ Գնացին, մնացին, թողեցին։ Եկա պասաժիրն էլ երեխա ավտոյի մեջ մանկար 2000 ռուբլե շտռաֆ է, այդտեղ տվեց։ Գնա 10 օրվա մեջ պիտի դուր գաս, 10 10 չէ, հետ հիմա կուցեմ գալի։ Մնում եմ ինչ ա։ Մի պասաժիր դες մարդիկ նստած ինձ էին պահում, կարավ։ Եկել եմ իրար վերջում, եկել հասել եմ այդտեղ, կառավարությունից խնդրում, մի բան անում, արդեն եթե Եվրադեսի սայուզ է, եթե ինչ-որ արտոնություններ մեր երջի, բարի ոչ մի արտոնություն չկա։ Իմ հետ ոստիկանություն եւ ադրբեջանցի էր, եւ վրացի էր, էլ ոք էլ հայ։ Մեզ հայերից թողեցին, իրանք պահեցին։ Լավ վերաբերմունքը երև մենակ էդ է, որ մեզ ընդհանրապես չթողեցին։